asta cu ce? Cu aripi deșcați? Destecțește! Մի՛ շտապենիկին երեխաներ, հա՞։
ձեր ցանկությունները, մախտանքները։ Ամերիկ ջան, ինչ ես մախտում Սատենիկին մեր։ Այ դու ասում ես իշխանը, ինչ ես ուզում որ Սատենիկը շատ ունենա։ Հա՞։ Ես շատ եմ շատ ծեր ունեի։ Ուստես բաներ։ Տիգնիկ։ Հետո Սուսաննա ջան, դու ասա։ Խաղալիքներ, ահա, իսկ ես կցանկանամ իմ Սատենիկիս առողջ, առողջ մեծանա, անհոգ մանկություն եմ ցանկանում, որ երկնքում միշտ սավառնեն սպիտակ աղավնիները, բարիկներս, եկեք մեր ոտանավորներով, եշկերով շնորհավորենք Սատենիկին, ապա, ով կարդասանի։ Ես, ես։ Ասա, Մարգարիտ ջան, բարձր։ Շիշակինի դես թե ինչ եմ ասում ձեզ, ասկեմ մեջ ես մեջ աղջիկ, բարձե ոչինչ չկի դես, եթե չես եկում ստացում, հարաստաց ես բարել չեմ, ուրաշի են դերան, շորական եմ տասեր, թեմ դես թեմ կուրես, չշորպես թեմ տպչերկով, հանչ ոչիտ տեղներ, ու տմաղներ շմանքով, այս բորորը կինի ճան, թե տադար ես տտանես, չէ ձեր համար կիմունտա, չէ ձեր տարվա ճանկուն եմ։ Շատ ապրիս, ծապահան ես, ակայի ճանկով որ ես արդասան ես Սատենիկի համար։ Ասա։ Իբլավ Սատիկ, քաղջիկ, տատիկ, ահա, իբլավ տատիկ, քաղջիկ, տատիկ, մեծ աստղ, մեծ, ասա, պետատեր է, մեծ աստղ, տեպլով սնուկի է, կարտու բերդիկ պես, օպրիս, Սուսանիկան, դու արդասանիկ, Սիտերնիկ, ինչու ես միշտայց, Սիտերնիկ, մենակ դրջում ծաղկի ծաղիկ վեր տուշկոտ ենք, մենք իրարեն ծաղնե է մեջ պուրավեց, սիրում տիտերբի վախելու, այ մորի կեզ դեղ չեմ տա չէ, որ ես է, ինձ տիտերնեք շատ եմ, սիրում ծիրում ծաղ։ Շատ ավ, արդասանի, Սատենիկ ջան, Շնիկը, ասա, ասա, ինչ, ասա, Մուրածա, ինչ շնիկին, Thank you.
Nesteg. Իսկ սատենիկը ստորեց։ Սատենիկը զանին է բանում։ Արա, սիտի սաշտ։ Բերեք, հայ, Որդեր, եթե ես դոսում ունենամ։ Հիմա կանյանակին, Manet. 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 Manet.